Ապան պապեն դուք վարչության անդամ եք, մանրամասնիկ ինչ էր այն ամենայնիվ տեղի ունեցել վարչության նիստում, ինչու էր սխալ հաշվարկ տեղի ունեցել, կարծեցիք ունեցել։ Սովորական վերահաշվարկ է տեղի ունեցել և այդքան մեծ ձայների մեջ ես կարծում եմ, որ նորմալ է, որ ինչ-որ մեկի ձայնը ընդհանրեն երկուսով ավելացավ, մեկինը երեքով պակասեց, կամ դա որոշ դեպքերում ընդհանրապես փոփոխություն տեղի չունեցավ, այնպես որ չէ, հազար 24 պատվիրակ և որքան հիշում եմ մասնակցել է քվեարկությանը, ավելի մեծ է եղել, մի քանիսը չեն մասնակցել։ Պարոն պապայան, բայց ձեզ ավելի շուտ մեղադրում են այդ ընտրությունների արդյունքները կեղծելու մեջ։ Լավ, այլ ավելի ինչ կեղծել։ Ուսակցության է, չի կարող տեղի ունենալ, և դա արձանագրել են, և դա արձանագրվել է նաև մեր ընդհանուր այսպես հանրաժողովի վերահաշվարկի արդյունքում և նման գնահատական ես չէի հնչեցնի և նման գնահատական հնչեցնող չի եղել ընտեղ։ Իսկով եք կասկածել, որի հիման վրա որոշվեց, որ պետքա վերահաշվարկ լինի։ Եթե անկեղծ չգիտեմ, եթե անկեղծ չեմ հարցրել, բայց եղել է, վստահ չասեմ։ Կասկածանքները եղել է Արսեն Թորոսյանի մոտ, որ ինքը չի անցել վարչությանը։ Վստահ չեմ, մի գուցե, վստահ չեմ։ Դեսեք, օրինակ, ես դեսեք, դեպես տեխնիկական շատ դետալների մեջ չմտնեմ, բայց երբ որ այդ հաշվարկի պրոցեսը նայում են, չէ, 47 հոգի, 15 հոգու, հնարավոր է, ես չեմ բացառում, ասենք, հիմա մարդը մի հատ վերև, մի հատ ներքև է կարդացել, կամ մուտքագրողը հոգնած է եղել, հիմա մկնիկը մի հատ վերև, մի հատ ներքև, ես կարծում եմ, որ այդպիսի սխալներ են տեղի ունեցել, իսկ վերահաշվարկի ժամանակ շատ ավելի ուշադիր, շատ ավելի դանդաղ, շատ ավելի երկար, շատ ավելի մեծ քանակով մարդկանցով է հաշվարկը տեղի ունեցել և ըստ էության գրեթե փորձել ենք բացառել, ես ինքս ներկա եմ եղել վերահաշվարկին, ուղղակի որպես դիտորդ իմ կարծիքով բացառել ենք։ Ես չեմ կարծում, որ այդտեղ այնպիսի բան է տեղի ունեցել, որ այսինքն ես ասում եմ, մարդը հիմա օրինակ, հա, մուտքագրողը, տեսեք, հիմա մի հատ ենթադրենք ներքև կամ վերև է արել, բա հենց վերահաշվարկը դրա համար է, որ մարդու սխալի հնարավորությունը ուղղվի, այսինքն այդտեղ լուրջ բան ես այդպես չեմ տեսնում, որ կա։ Ինչպես եղավ, որ խմբակցության ղեկավարը չընտրվեց, խմբակցության անդամները նույնիսկ փաստորեն բավարար ձայներ չէին տվել։ Տեսեք, խմբակցության ղեկավարի ձայները կարծեմ չի փոխվել, թե մեկ երկուսով ավելացել կամ պակասել է։ Տեսեք, հարցը դա չի, հիմա հարցը նրանում է, որ այո, այնքան մոտ են իրար, տեսեք, ասենք մեկը 5 ձայն ավել, 4 ձայն ներքև և այլն, հա, այսինքն եթե այդ ամեն ինչի արդյունքում որև է անձի ձայն, ենթադրենք երկուսով պակասել է, մյուսին էլ մեկով ավելացել է, այդտեղ փոփոխություն տեղի է ունենում։ Հիմա այդ եմ ասում, այսինքն այդտեղ մի փոքր ավելացում է տեղի ունեցել։ Չէ, հենց տեսեք, այդ անձանց հետ կապված, ուղղակի իրենք շատ մոտ են եղել, փոփոխություն կա, բայց օրինակ իմ ձայներն են ասենք ավելացել, բայց դա ազդեցություն չի ունեցել, կամ դրա մասին հարց չեք տալիս, որովհետև ես արդեն իսկ անցել էի, բայց տեսեք, կարելի է ասել այնքան փոքր այդ փոփոխությունները, հիմա չեմ կարող ասել, որովհետև այդքանի մեջ մի մասին է պայմանական ասենք, հա, 30%-ին է մնացել է նույնը, մի 30%-ին է օրինակ մի 3-4 հատ ավելացել է, մի 30%-ին է միջին եմ ասում, մի 3-4 հատ պակասել է, կարող է մի առանձին անձի դեպքում մի քիչ ավել, մի քիչ պակաս, բայց ես միջին ինչ-որ միջինացված ինչ-որ բան եմ ասում։ Պապոյան, դիտավորության մասին ահազանգեր կան, ասում են Սուրեն Պապիկյանն ու Արփի Դավիթյանն են լավ էլի, ես այդ բաները հատուկ ինչ-որ ուղորդված հրապարակումները բան, ես այդպես եմ բացառում եմ, նման բան բացառում եմ և չեմ հավատում դրան և իմ տեսածը և իմ լսածը բոլորովին այլ բանի մասին է վկայում և ասեմ ձեզ, եթե ինձ հարցնում եք, ես ասեմ ձեզ, ես բացառում եմ նման բան։ Ես կարծում եմ, այո, ես ինքս գոնե այլ կարծիք չեմ լսել։
Եթե դու ապահովում ես ուղիղ եթերը բոլորի համար, ենթադրում եմ, որ դրանից ավել ժողովրդավարական բան տեղի չի ունենա, քան թե օրինակ ենթադրենք ցուցակով ինչ-որ մարդկանց ընդունեին կամ չընդունեին եւ ասեին օրինակ այս դու պետքա ցույց տաս կամ ցույց չտաս։ Եվ ընդհանրապես մի հետաքրքիր բան եմ ասեմ։ Ես գիտեք, դուք շատ եք խոսում օրինակ լրագրողների, օրինակ ես մի բան ասեմ լրագրողների հետ կապված, ես օրինակ
վերջերս Կանադայում էի, իրենց խորհրդարանում, եւ օրինակ Կանադայի խորհրդարանի ներսում ցավոք սրտի ես չկարողացա որևէ բան նկարել, որովհետեւ Կանադայի խորհրդարանի ներսում ինձ թույլ չտվեցին նկարել, ինչպես օրինակ լրագրողներ չկային այնտեղ, որտեղ իրենց էլ թույլ չեն տալի, որովհետեւ խորհրդարանի շենքի տարածքում հետո Հայաստան ես ունեմ դրանով ապացուցել, որ Հայաստան ընդհանրապես նույն ժողովրդավարության բաստիոններից մյուսում Կանադայի մարզանագրեցին, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն տարածաշրջանի ամենաժողովրդավարական երկիրն է, այլև աշխարհի ամենաժողովրդավարական երկրներից մեկն է, եւ հենց այդ ժողովրդավարությունը պաշտպանելու եւ ժողովրդավարությունը խրախուսելու համար Կանադան 2023 թվականին Հայաստանում բացելու է դեսպանություն, որի միակ պատճառը այն չի, որ այ գիտեք Կանադայի արտաքին քաղաքականության մեջ է բան փոխվել, այլ Հայաստանի նման պետություններում Կանադան բացում է միայն հատուկ առիթներով, այսինքն հեռավորությունը հաշվի առնելով տնտեսական կապերը եւ այլն։ Կանադան բացում է Հայաստանում հաշվի առնելով այն իրավիճակը, որ տարածաշրջանում եւ ընդհանրապես աշխարհում Հայաստանը ամենաժողովրդավարական պետություններից մեկն է, եւ ընդ որում է ժողովրդավարությունը միայն բաներով չի, նաեւ կոնկրետ ինդեքսներով է։ Օրինակ, զոր օրինակ, տնտեսական ազատության ինդեքսով դուք գիտեք, Հայաստանը աշխարհում 11-րդ պետությունն է։ Հիմա ես չեմ շեղվում թե՞ մայց, ես արձանագրում եմ, որ ինքն ասում դուք հասել եք Կանադա տնտեսական ազատության հարցը, պարոն Պապոյան, ներություն, շատ հստակ եւ պարզ է։ Ինչու լրագրողներին թույլ չեն տվել հավատարմագրվել եւ լուսաբանել ԿՊ համագումարը, սկսենք այնտեղից, որ դա զուտ նեղություն, այդ ջան, դա զուտ կազմակերպչական հարց է, եւ մենք լրագրողների համար ապահովել ենք շատ ավելի հարմար պայման, այն է օնլայն հեռարձակմամբ նրանք կարող են հետեւել ամեն ինչին, այդ թվում հաշվարկի գործընթացը։ Որը սխալ եղավ, հաշվարկ, որը սխալ եղավ։ Կարող եք տեքստն էլ գրել ու ակել, այդպես ավելի հեշտ կլիներ, այսինքն դա էր ձեր առաջ ժողովրդավարության պատկերացումը։ Մեր ժողովրդավարական պատկերացումները արտացոլվում են միջազգային ինդեքսներում Հայաստանի ժողովրդավարության բարձր արձանագրած ցուցանիշներով, մեր ժողովրդավարության պատկերացումները արտացոլվում են Հայաստանում բացարձակ խոսքի ազատությամբ, մեր ժողովրդավարության մասին իմ կարծիքները ամփոփվում են ձեր գործելու բացարձակ ազատությամբ, եւ ամեն ինչ ուզելու գրելու, ինչ հարց ուզել տալու իրավունքով, այնպես որ ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր արժեք է, եւ մենք պետք է պահենք այդ արժեքը, եւ ժողովրդավարությունը, այո, Հայաստանի բրենդն է այսօր։ Թույլ տվեք նշել, որ դա իմ գնահատմամբ, ես նշեցի, որ դրանք այդպեսին են եղել, բայց եթե այլ, այսպես ասած, բանկ տեղի կունենա, բնականաբար լինելու են նաև այլ որոշումներ։ Ես ուզում եմ ձեզ նշել, որ մեզ մոտ ամեն ինչ թափանցիկ է, մենք որևէ բան չենք պատրաստվում թաքցնել, եւ որևէ բան չենք պատրաստվում, բայց այսօր տարածված հայտարարության մեջ արդեն թաքցված բաներ կան, օրինակ ասում են ճշգրտումներ են եղել, բայց հայտարարության մեջ պաշտոնական չի ասում, որն է եղել ճշգրտման։ Ես ձեզ ասացի, վերահաշվարկ է եղել, որի արդյունքում ինչի հիմքով վերահաշվարկ դիմում է։ Ես ասեցի, այ դա ես որտեվ կարող եմ մի քանիսն եղել, չեմ կարող ասել, բայց որի արդյունքում ես նշեցի, տեղի են ունեցել, օրինակ դու կոնկրետ անձի անունն անգամ նշեցիք, ասի դա իր դեպքում անգամ կարծեմ չի էլ փոփոխություն եղել, մեկ ուրիշի դեպքում կարող է այնքան մոտ է, նայեք, տեսեք, Նարեկ ջան, հիմա տեսեք, պատկերացրեք, դուք ինձանից մեկ ձայնով ավել եք, վերահաշվարկի արդյունքում այդքան ձայների մեջ իմը երկուսով ավելանում է, ձերը մնում է նույնը, եւ ասենք փոփոխությունը տեղի ունենում։ Հիմա ժողովրդավարությունը հենց դա է, որ այդ փոքր փոփոխությունները կարող են լինել։ Հիմա տեսեք, ես կարծում եմ, որ մեր լրագրողները այդքան էլ սովոր չեն այս թափանցիկությանը, մեր լրագրողները այդքան էլ սովոր չեն ժողովրդավարությանը, եւ ձեր համար իհարկե միգուցե շոկային է այս այդքան թափանցիկ եւ այդքան ժողովրդավար լինելը, եւ
ոչ թե օրինակ, ասենք կարմիր բան, նախապես հրապարակված ցուցակներով կարմիր մանդատները վերև բարձրացնելը, բայց սիրելի լրագրողներ, սիրելի ընկերներ, ես խնդրում եմ համակերպեք այսուհետ այդպես էլ լինելու մեզ մոտ եւ մեզ մոտ ամեն ինչ լինելու է ազատ, թափանցիկ եւ այն նախկին չակերտավոր բարքերը, որոնց դուք տեսել եք, նկարահանել եք, դրանք այլևս տեղի չեն մնալու։ Իմ շատ սիրելի լրագրողներ, պարոն Պապոյան, ներողություն, իսկ վստահություն կա, որ այս վերահաշվարկը անփույթ չի եղել։ Ես վստահ եմ եւ բազմաթիվ մարդիկ, այսինքն ես ներկա եմ եղել, վստահ եմ եւ ես կարող եմ դա վստահեցնել, որ այդպես է տեղի ունեցել։ Երևի թե այսքանը։ Ես քանի որ բոլոր հարցերին մինչև վերջ պատասխանեցի, ես պատասխանեմ, բան հաշվարկուն հաշվարկի ժամանակ ովքեր են ներկա եղել, միայն հանձնաժողովը, թե նաեւ տեխնացուների վստահված անձ։ Ոչ, միայն հանձնաժողովը եւ բոլոր պատվիրակները, հազարից ավել և տասնյակ հազարավոր մարդիկ, այդվում տասնյակ հազարավորների մեջ մեր սիրելի լրագրողները ուղիղ եթերում հետևել են։ Շնորհակալ եմ, ներողություն եմ։